շատ լավ է, շատ ամենի շատ լավ է կազմակերպված։ Շնորհակալ եմ բոլորին մեր ողքին լինելու համար, մեզ երկրպ արգելու, մեզ հետ լինելու համար։ Մեդալը նվիրում եմ մեր զինվորներին, թող միշտ ամուր լինեն, մենք էլ իրանց հետ միասին։ Շնորհակալ եմ բոլորին, ովքեր աջակցում էին, շատ լավ, բարձր ադրենալին ստացա այդ աջակցությունից, ոչ մի եվրոպայ առաջնության ժամանակ այսպիսի աջակցություն չի եղել, ինչպես հիմա էր։